Երբ այս տարվա օգոստոսի 8-ին Վաշինգտոնում ստորագրվեց խաղաղության հռչակագիրը, մեր ընդդիմությունը սկսեց ասել, որ սա միակողմանի զիջում է, որ Հայաստանը Ադրբեջանին ճանապարհ է տալիս, իսկ փոխարենը որևէ ճանապարհ չի ստանում, որ Հայաստանը շարունակելու է մնալ շրջափակման մեջ։ Անցավ ընդամենը 2-3 ամիս, եւ մենք արդեն ունենք իրավիճակ, երբ Ադրբեջանի տարածքով երկաթուղով ներմուծվել է ցորեն Ղազախստանից եւ Ռուսաստանից։ Այսինքն առաջին անգամ 1991 թվականից հետո Ռուսաստանից եւ Ղազախստանից Հայաստան երկաթուղով ներկրվել է որևէ բան։ Եվ թվում էր, թե ընդդիմությունը պիտի ընդունի իր սխալը եւ ասի, որ շատ լավ, ամեն դեպքում շրջափակման ուղղությամբ քայլ է կատարվել, բայց իրենք գտել են նոր հանճարեղ փաստարկ, որ Ղազախստանից ներմուծված ցորենը չորրորդ կարգի է։ Եվ նման կերպ իրենք փորձում են նսեմացնել տեղի ունեցածի կարևորությունը, բայց իրականում ընդդիմությանը պետք է հիասթափեցնեմ։ Հայաստան տարբեր կարգերի ցորեն միշտ էլ ներմուծվել է առաջին, երկրորդ, երրորդ, չորրորդ, եւ ներմուծվել է Ռուսաստանից, որովհետեւ այն ժամանակ միակ աղբյուրը Ռուսաստանն էր, միակ ճանապարհն էլ Լարսն էր։ Հիմա կրկին ցորենի տարբեր կարգեր մենք կարող ենք ներմուծել նաև Ղազախստանից եւ նաև Ռուսաստանից, բայց արդեն երկաթուղով Ադրբեջանի տարածքով։ Ինչու ունեն ցորենը, ինչու տարբեր կարգի կարող է լինել, որովհետեւ տարբեր որակի եւ տարբեր կարգի ցորենը օգտագործվում է տարբեր բաների արտադրության մեջ, ասենք ինչ որ կարգի ցորենը կարող է օգտագործվել անասնակերի արտադրության մեջ, այլ կարգի ցորենը հաց թխելու մեջ, կարող են տարբեր կարգի ցորեններ խառնել եւ այլ համապատասխան արտադրանք ստանալ եւ այսպես շարունակ։ Ահա այն ամենը, ինչ ուզում էի ասել ընդդիմության եւ իրենց սին թեզերի, ինչպես նաեւ լավ լուրերի մասին, այն է ապաշրջափակման ընթացքի մասին։ Լավ եղեք։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։